vapor, je vapor, je vapor, se po çaşake su kalkan da skere kuyas, ve parke de alı mezit yerine, uçmaya da teri parke ve siyur anne. Ինչպես որ Նիկոդիմոսի պատմության մեջ տեղի ունեցավ, մենք էլ նաև մեր կյանքում, յուրաքանչյուրիս կյանքում Քրիստոս ոչ թե այդպես հեռավար կապի մեջ է մեզ հետ, այլ ուղղակի եւ անմիջական կապի մեջ է յուրաքանչյուրիս կյանքի մեջ, ու սա է մեծագույն, կարծեմ, սիրո արտահայտությունը Քրիստոսի, որ եկավ այդպես կողքից ուղղակի չկանգնեց մեր կյանքում դիտորդի կարգավիճակով, այլ ուղղակի ներգործում ներկայություն ունի մեր կյանքի մեջ այսօր, եւ դրա համար է որ այդ հույսը ունենք, որ յուրաքանչյուր վայրկյան, ինչ որ պարագայ, եթե ամբողջ աշխարհը անգամ մեզանից երես թեքի եւ մենք դառնանք Քրիստոսին, Քրիստոս պիտի մեզ անպայման մեր կյանքը փոխի, կենսանորոգ կերպով մեր կյանքը փոխի եւ նորոգի, ու դրանով պիտի մենք կարողանանք իսկապես ուղիղ ճանապարհներով ու ուղիղ շարժումներով առաջ գնալ։ Միայն պիտի հասկանանք, որ մենք Քրիստոսինն ենք, վերջ ի վերջո իրենն ենք, ուրիշինը չենք։ Ոնց որ մեր նահատակ հայրերն ու մայրերը ցեղասպանության իմացան, որ Քրիստոսինն են, մենք էլ այդ մտածում ունենանք, որ Աստծո ժողովուրդն ենք, Քրիստոսի ժողովուրդն ենք, մենք ինչ-որ մեկ այլ բանի չենք պատկանում, եւ եթե փորձում ենք ուրիշ տեր փնտրել, դառնում ենք առանց տիրոջ։ Եթե փորձում ենք ուրիշ տեր փնտրել, մնում ենք այդպես բանի մեջ, փակուղու մեջ ենք հայտնվում, որովհետեւ մեկ տեր կա, եւ այդ տերը մեր տեր Հիսուս Քրիստոսը, որ եկավ աշխարհ, անարգվեց մարդկանց մեջ, մարդկանց ճանապարհներով քայլեց եւ ցույց տվեց, որ շատ հնարավոր է կյանքի մեջ ապրել եւ առանց մեղքերի ապրել։ Հարություն առավ, այսօր էլ մեզ ասում է՝ վայելեք կյանքը, ամբողջապես վայելեք, իր ամբողջության մեջ վայելեք, ոչ թե վայելեք բառը սխալ հասկացեք, այլ վայելեք իր ամբողջ պարգևով, իր ազատությամբ, իր գեղեցկությամբ, իսկ դա կլինի միայն այն ժամանակ, եթե այդ վայելքը ցանկանանք կիսել ուրիշների հետ։ Այսօր Քրիստոսի ավետիսը հարության բաշխենք ուրիշներին, օրինակ, դա ինչքան լավ մեծ բան կլինի, օրհնություն կլինի, որ ինչ-որ մեկը մեր միջոցով ստանա այդ օրհնությունը, այդ ավետիսը, որ Քրիստոս հարյուրին ելելուց ամենքիս համար օրհնյալ է այդ հարությունը, Քրիստոսի հարությունը։ Այսպես ընդունենք Քրիստոսին մեր սրտերում, ընդունենք Քրիստոսին մեր օջախներում, չվախենանք Քրիստոսի հետ լինել, չամաչենք Քրիստոսի հետ լինել։ Նայեք աշակերտներից Պետրոսը ինչ արեց, ուրացավ, քանի որ տեսավ, որ իր ուսուցչին խաչում են, ուրացավ Քրիստոսին, ասաց, չէ, ես իր հետ չէի։ Եվ ըստ էության այդ ուրացությունը մեզ համար այսօր օրինակ է, որ չէ, մենք չպիտի ուրանանք, որովհետև Պետրոս վերջը ոգի կանգնեց և վկայեց, և ոչ միայն վկայեց, այլ նաև նման ընկերպով խաչվեց նորից Քրիստոսի պես, հանեն այդ Քրիստոսի վկայության։ Այնպես որ Պետրոսի օրինակը գիտեք ինչով է լավ, նաև որ հնարավոր է առաքյալ լինել և անկում ունենալ, նորից բարձրանալ, առաքյալ լինելու հանդերձ։ Այնպես որ մենք էլ այսօր, եթե այդ անկումը ունենք, չասենք, դե լավ, հա, առաքյալներ անում էին մենք, ուր, առաքյալները ուր, չէ, իրենք եթե անկում են ապրել, բայց հավատացել են ու ոտքի են կանգնել, մենք էլ չվախենանք, չամաչենք, եթե անգում էլ ենք ունենում, հիշենք, որ միշտ կա վաղը, որ միշտ կա վաղը, որ Քրիստոս հավիտենականը, աշխարհն է, որ ժամանակավոր է, բայց Քրիստոս հավիտենականը և իր եկեղեցին հավիտենական է, դրա համար ամեն օրը նոր օր է մեզ համար, նոր օր, նոր հնարավորություն, ամեն տարի ինչի ենք զատիկ նշում, սուրբարություն նշում, հենա մի անգամ կնշեինք, ասենք 10 տարին մեկ անգամ նշենք սուրբարության տոնը եւ վերջանար, չէ, մի անգամ ա եղել, մենք էլ տենց ավելի ուշուշ նշենք, բայց մարդը պետք ունի, Աստված պետք չունի մեր փառաբանության, չէ, հիմա օրինակ եկանք այստեղ, տուն օրհնեցինք, երգեցինք փառաբանական երգեր եւ այլն, մեզ թվում է, թե դա Աստծո համար այսպես բան է, ինքը նստած գահի վրա, ինչ լավը, որ երգում են եւ այլն եւ այլն, բայց Աստված դրանով չի ուրախանում, Աստված ուրախանում է մեզ համար, որ մենք այդքան
հավատք ունենք մեր մեջ, որ հաղոթենք իրեն։ Հետևաբար Աստված մեր փառաբանության կարիքը ընդհանրապես չունի։ Մենք կարիք ունենք Աստծուն փառաբանելու, մենք կարիք ունենք Աստծուն հիշելու, չէ՞։ Նույն ձևով մեր նահատակ վկաները հայոց ցեղասպանության կարիք ունեն, որ մենք իրենց հիշենք, այլևս ոչ։ Իր մարդը այնքան ժամանակ կարիք ունի, որ իրեն հիշեն, քանի դեռ երկրի վրա քայլում է։ Այն աղքատներին գնանք, այն նեղյալներին գնանք հիշենք, բայց եթե մեկը մահացել է, այլևս տիրոջ կրկում է, արդեն Տերը իրեն հիշում է, խնամքը տանում է եւ այլն։ Մենք հոգեհանգիստ ինչի ենք անում, որովհետեւ մեզ համար ենք անում, որ Աստծուն ասենք մենք մարդ ենք, մենք հիշում ենք այդ մարդուն եւ աղոթում ենք իր համար։ Այնպես որ նույնը նաեւ հարության տոնը տոնախմբելը, մենք ամեն տարի ենք նշում, որպեսզի ասենք, որ մենք ամեն տարի հիշում ենք Քրիստոսի արած զոհողությունը մեզ համար։ Ամեն տարի չենք անում, ամեն կիրակի ենք անում, որտեղ ամեն կիրակին էլ հարության տոնախմբություն, ամեն կիրակի անում ենք, որովհետեւ հիշում ենք, որ Քրիստոս մեզ համար խաչվել է, մեզ համար հարություն է աղել, մեզ հույս է տվել։ Եթե մեկի համար դա հիմարություն է, ծիծաղելի է, չգիտեմ, ծաղրելի է, մեզ քրիստոնյաներիս համար դա փրկություն է, եւ դրա համար մենք պիտի առանց վախենալու, առանց ամաչելու կարոզենք։ Քրիստոսին հավիտյանս փառք, Պարոն ջան, Աստծուն հավիտյանս փառք, Աստված օրհնի բոլորիս, ես էլ կամաց-կամաց պիտի վերադառնամ Մարիա Թուր արդեն